Սուրեն ջան, ի՞նչն էր խնդիրը, ի՞նչ էիք գնացե բարձաձայնելու, ի՞նչ կատարվեց, որ դուք զայրույթից նման քայլի դիմեցիք, եւ ի՞նչն է ձեր խնդիրը։ Սաղ իրար է, թե սողերի հարցը, թե տան հարցերը, վերջը սաղ իրար է։ Գիտեիք, որ ինքը վարչապետը գալու է Վայոց ձոր ու գնացել էիք հանդիպման։ Հա, գնացել ենք հանդիպման։ Ի՞նչն էր խնդիրը, որ անձևանոցը նետեցիք։ Չէ, ես չեմ նետել, կինս է նետել, ես չեմ մոտիկ եմ եղել, իրան չեն թուք տվել, մոտիկանա երևի դրա համար ջղայնացելա, շպրտելա։ Հիմա ինքը ազատ է արձակվել, Սուրեն ջան։ Հա։